Ասորենի շատ է խոսում, պարոն Աբրամյան, ինչու մենք ունենք երեք հարյուրից ավելի ներ, հա, Ադրբեջանում, եւ իրենք եկել են պարզ էր սահմանահատել են առաջին քայլը կամ պիտի տեղում ոչնչացնեին իրենց, եթե դա չեն անում, ապա գերի վերցնեին։ Եւ ինչու ոչ, կարող են փանակել, երեք էլ ես հիշեցի, օրինակ Սամվել Բաբայանին այդպես են ազատել։ Սամվել Բաբայանը երբ որ գերության մեջ է հայտնել, ոչ վեր Սամվել Բաբայանը այլոք, այդ ժամանակ Արցախի իշխանությունները այդպեսի որոշում են կայացրել, այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանն եղել, որոշում են կայացրել գողանալ կամ չգիտեմ ձևակալ այդ դատախազի, թե դատախազի որդուն Ադրբեջանի, հա, այդ մարզի, եւ հետո այսպես փոխանակել։ Հիմա շատ լավ հնարավորություններ դա անելու, գերեւ գերեվարին, որտեղ սահմանը հատել են, խախտել են, եւ այդ փոխանակել, ինչու չգնացին դրա, վայնում են, վախեցած են, գոյություն չունեն որպես պետություն, զուտ չկա, վախեցան նա հակադարձ ինչ-որ կայ կանեն, թե իսկապես այն ինչ-որ պայմանավորվածությունների բանն է, ժամ-ժամ հայնիկը, հա, այս նա դավաճանական իշխանությունը հայտնանում է։ Այդ երկու տարբերակները քննարկման ենթակայում կամ պայմանավորվածությունների մասին հանրությունը չգիտեմ, օրինակ մենք նույն դրամբանությամբ Նոյեմբերին դրության մեջ վերահսկողության տակ գտնվող Հադրութի շրջանի հին քաղաքի Խտաբերդ գյուղերը դիզափայտը մեր հանձնել, բայց հետո պարզվեց, որ ինչ-որ պայմանավորվածության արդյունքում դրանք հանձնել են։ Որպես տականքները Լարիսա Ալավերդյանը ամեն այստեղ վալուց կամ ամեն հարցազրույցի ժամանակ ասում է, որ այս տականքները տարածքը հանձնել են մարդկանց հետ միասին, այսինքն այս գերիների 60-80 մարդ մենք ուղղակի նրանը տարածքի հետ տվել ենք ադրբեջանցիներին։ Գիտեք, փաստորեն այդպես է ստացվում, որովհետև նաև չեմ սկալում Քաշադաղի հետ հարավային հատվածում, այդ Կովսականի ուղանի հատվածում իշխանությունը այցելել է պայմանավորվածություն հանձնման, որը հետագայում արդարացրեց, որ պատերազմի, նոր պատերազմի վտանգ է եղել եւ շանտաժի սպառանլիքի ներկուտվել է։ Իդեպ, եթե կա այդ հիմքը, ապա նույն հիմնավորումով հետագայում են կարող են հանձնել նոր տարածքներ, նույն այս տարածքներն է վերաբերվում, բայց մյուս կողմից մենք արդեն ունեցել ենք տարբերակ, երբ որ իշխանությունը իր որոշումը կայացրել է գաղտնի եւ հանրությանը տեղեկացրել է կամ որոշում կայացնելուց հետո կամ հարությունը իմացել է երրորդ կողմից եւ այս իրականության մեջ հրադադարից հետո այս մարդը այլին հանձնել է ադրբեջանցիների եւ այս պայմանավորվածությունը կարծես թե դրա մեջ տեղավորվում է եւ կարող են որպես տարբերակ դիտարկել։ Երկրորդ հանգամանքը դա այս իշխանության որոշումներ կայացնելու անընդունակ լինելն է, սթափությունը դիտակից դնել, որը ձևով հատուկ չի եղել այս իշխանությանը եւ ինչպես հետ պատերազմյան փուլում այդ ուղղությամբ պաշտպանական անհրաժեշտ, այսպես ասեմ, պաշտպանության իրականացման կամ պաշտպանական համակարգեր չստեղծելու որոշումից վերջացած անհրաժեշտ քայլերի իրականացում Ադրբեջանի քայլերից հետո ուղղակի չի եղել եւ արդյունքում մենք ունենք ստեղծված այս ցանր իրավիճակը, որը կրկնում եմ, առաջին հերթին ոչ թե արդյունք է ադրբեջանական ագրեսիայի, լկտիության, սանձարձակության կամ մեկ այլ բանի, այլ նրա, որ մենք սահմանը չենք կահավորել, մենք սահմանում անհրաժեշտ պաշտպանական համակարգ չենք ստեղծել, ադրբեջանցիները ներթափանցել են խորք եւ այսօր մեր համար շարունակում են ներթափանցել եւ ստեղծում եւ նոր պահանջներ են ու հարաբերություններ են դրսեւորում այսօր։